33 տարեկան Արաքսիա Հովանիսյանի ու վերջինիս ընտանիքի համար կա մեկ նպատակ. Փրկել մոր 55-ամյա Ֆլորա Հովանիսյանի կյանքը. 19 թվականից իմացանք, որ մայրիկս հիվանդ է, պատահական կողքը ցավում էր, ասեց մյաց ստուգվեմ, ստուգվեցինք եւ դե պարզեցինք, որ կարմիր գալախտի ցեգով դարձի ցարյոզ է։ Բժիշկները մեզ խորհրդվեցին, որ փոխպատվաստումը մենակ կարող է մամայի կյանքը փրկել։ Ես պատրաստ եմ անգամ դոնոր կանգնելու, ուղղակի մեր գումարն է պետք, չի հերիկացնում։ Հարազատներն ու բարեկամները իրենց հերթին ոչինչ չեն խնայել Ֆլորայի առողջությունը վերականգնելու համար, սակայն անկախ վերջիններից գործադրած բոլոր ջանքերի հիվանդություն նոր օրի ավելի է բարդանում։ Մենք ուղղակի երազում ենք, որ մաման լավանա, վերջապես պապան ու ախպերս վերադառնան մեր տուն, երջանիկ ընտանիք լինենք։ Ֆլորա Հովանիսյանի հիվանդության, նրա հարազատների պայքարի և ֆինանսական դժվարությունների մասին մենք կխոսենք երկրիթիվ մեկ թոքշոուի տաղավարում։ Փրկությունը կողքս է, կիսաբաց լուսամուտներից ներս։ Մաման աշխատում էր կիսաֆաբրիկատներում, այնտեղից իր երեսները կարմրում էր։ Մենք դիմեցինք համապատասխան մարմինների, նու Գարեգինյանին դիմեցինք մեր մոտ Գյումրիում, ասացին, որ ալերգիա է։ Եկեք մի բան հասկանամ, նա որպես ինչ մասնագետ է, այսինքն այդ կիսրաֆաբրիկատների գործանում եւ որը թողուն սարկում պատրաստում էր։ Ինչի հետ գործում էր, ուզում եմ հասկանալ։ Մսի հետ գործում էր։ Համե սառնարաններում էր։ Ահա։ Ինքը մտնում սառնարաններ, դասավորում էր, ապրանքներ էր տալիս։ Դուք դա ասում եք, որովհետև ենթադրում եք, որ խնդիրները սկսվել են հենց այդ գործանի աշխատանքի պատճառով։ Ալյուրից կարող է լինի։ Ալյուրի փոշին, որ տնում է, կարող է ալերգիա, դրանից է ալերգիան։ Դրա համար մենք դիմեցինք ալերգիայի համար Գարեգինյանին մեր մոտ, ասեց, որ հա, ալերգիա է։ Ձեր մոտ Գյումրիում նկատի ունեք։ Այնտեղ բուժումներ անցավ մի կուրս, բայց չանցավ, ավելի խորացավ։ Հետո մենք 2019 թվականին մամաս քերենկաս հետ մոտեցավ այստեղ Երևանում Նորմետ, այնտեղ անալիզներ հանձնեցինք, ցավեր ուներ կողքը, ասացինք թող մի հատ բանանի, ստուգվի, տեսնենք ինչից է։ Ստուգվեց, այնտեղից պարզվեց, որ լյարդի ցերյոզ է։ Մենք համապատասխան Վիոլետա Ալբերտովնային դիմեցինք, գտանք մասնագետ, ինքը հաստատեց, որ հա, լյարդի ցերյոզ է։ Հետո նա ասեց, որ մի հատ էլ ուզում են, որ սիրտը նայեն, նոր մարաշ ուղարկեց, որ տեսնենք հեղուկ կա թե չէ։ Այնտեղից ասացին, որ այո, կարմիր գալախտի ցեկ է, լյարդի ցերյոզը։ Մինչև լյարդի ցերոզին անցնելը ես կուզեմ լսել ձեր քերակնոջը, ով մայրիկի հետ եղել է Երևանյան բուժկենտրոններում հարցին լուծում գտնելու նպատակով, երբ նրանք եղել են մայրաքաղաքում։ Գոհարիկ Սարգսյանին ենք լսում հիմա։ Խնդիրն առաջացել է դե շատ վաղուց։ Իհարկե ինքը չդենալով հանդերձ չի դիմել բժիշկներին։ Այդ ամեն ինչը պարզվեց 19 թվականին, այդ 19 թվականից ինքը բուժումների մեջ է, որի արդյունքն էլ այդքան էլ հաջող չէ, այսինքն հաջող չէ նկատառումը, որ վիրահատությունը անպայման պարտադիր է։ Լյարդի ցերոզը իր մոտ սկսվել է կարմիր գայլախտից, որի մասին մենք տեղյակ չենք, մինչև բոլոր անալիզներն ու ընթացիկ բուժումներից պարզվեց, որ ինչից է հիմքը։ Վիճակը անուր ընտանիքի ծանր է, որովհետև ամուսինն ու որդին տարին 12 ամիս կարելի ասել հարթ երկրում աշխատում են, որ հասցնեն բուժման հոգսերը հոգալ, որը շատ թանկ հաճույք է նմանատիպ ֆինանսի ունեցող մարդկանց համար։ Նույնիսկ այնտեղ աշխատելն է դժվար, որտեղ Ռուսաստանի պայմաններում պատերազմական վիճակ, ամեն ինչ այդ հոգսը ընկել է հիմի Արաքսիայի վրա, համարյա թե մի տարի որ աշխատանքից դուրս եկել, որովհետև Ֆլորայի վիճակն այնքան ծանր է, որ ինքը չի կարող նույնիսկ ինքնուրույն արդեն իր հոգսերը հոգալ, տատիկ պապիկն էլ մեծահասակ։ Պապը նորից առողջական վատ վիճակում է, ուղղակի արդեն պապին, որ տարիքը լրաց մարդ է, այսպես ասած ավելի շատ Ֆլորայի վրա են կենտրոնացել իրենք։ Առաջ թե նաև պլյուս ֆինանսապես Արաքսիան ամբողջ աշխատավարձը կտրամադրեց մոր բուժման հարցում, հիմա էլ ֆիզիկապես, հոգեպես էլ տանջանք է աղջիկը, որ արդեն անտանելի իհարկե։ Ճիշտ հասկացա, հիվանդության պատճառով նախ աշխատանքը կորցրեց, որտեղ էլ վիճակի չէր աշխատելու ձեր մայրը, դա նշանակում է ֆինանսական վնաս է կրում ընտանիքը։ Դուք էլ աշխատանքից դուրս եք եկել նրան խնամելու նպատակով, եւ հայրն ու եղբայրն էլ Ռուսաստանի դաշնությունում են աշխատելու, որ դուք կարողանաք հոգալ ծախսերը։
Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Քանի որ այն բուժ կենտրոնում, որտեղ որտիկին Ֆլորան է, թույլ չտվեցին նկարահանումներ անցկացնել, մենք հնարավորություն ունեցանք տիկին Ֆլորայի հետ հեռախոսազրույց ունենալու։ Ահա թե ինչ է նա պատմել մեզ։ Շնորհակալություն Թախոմի Թալուրի ուրելուց։ Նա ինքնուրույն էքսպերտ է մանա։ Երևան եկան, ասեցին, որ սերիոզ է մոզը դարձել։ Հեղուկ էր հավաքել։ Եկան կանալիզների ժամանակ սրտիս համար ուղարկեցին, այնտեղ ասեցին, որ կարմիր կայդախտը նկատենք։ Միաձև գնանք ստուգվել։ Ռեմատոլոգի մոտ ստեղ քինոսյան գնոց անալիզներ բան հաստատվավ, կարմիր կայդախտից եկել սերիոզես։ Չէ, ամեն նրա կողմից բուժումներ նշանակեցին, սկզբից լավ էր, օգուտ էր տալիս։ Արմենիկում ստացա երկու կուրս։ Բաբաս որ մահացավ, այդ հուզմունքից էր, ինչից էր, ստրեսից։ Նորից մոտս իշխոր սկզբից սկսվեր էլի, այն տարվանից արդեն ծանր վիճակ է մոտս։ Ճիշտ են վախտել էի ծանր, բայց թութու ոդի կայնը ծերին լավ։ Այդ որ բաբաս մահացավ, նորից սկս իշխական ինվալիդ եմ եղել, երեխենք տանի բերել, հագցնե շորերս հանել, ոտքերս թավում է ավոր ուռել է, սեք կային չենեմ, կուզեմ ենի մոգնեմ, այդ չեմ կարող, հիվիճակից եմ։ Մեր ստեղծագործական թիմը այսօր հնարավորություն ունի համեմատության կարգով ձեզ ներկայացնելու տիկին Ֆլորան մինչև հիվանդությունը և հիվանդությունից հետո, նայեք էկրանին, թե ինչպես է տեղի ունեցել այդ փոփոխությունը, ձախից նկարի տիկին Ֆլորանը երիտասարդ, կազմվածքով, առույգ ինչպես տեսնում եք, և կին, որը կարծես հղի է, հյուծված ամբողջովին տեսնում ենք, այսինքն խնդիրը նաև այդ հեղուկ է, հա, հավաքված փորի մեջ, որ հիմա տեսնում ենք, սա արդեն այսօրվա կադրեր են, այս տեսանյունում ինքնուրույն փորձում է վեր կենալ։ Իսկ տարբերությունը ինչքան ժամանակում եղավ, այսինքն մեծ առելի տարբերություն։ Մեկ տարվա մեջ եղավ։ Տիկին Սարգսյան, լյարդը ամենալուր օրգանն է։ Լյարդի ցիրոզը, որպեսզի զարգանա, մեզ պետք է մինիմում 20 տարի։ Եվ տեսեք, բայց մենք հայտնաբերում ենք իրան կամ դիմում ենք, որտեղ ոչ ցավ ունի, ոչ գանգատ, ոչ մի բան։ Մենք հայտնաբերում, մենք սկսում ենք մտածել բժիշկի գնալու, այն ժամանակ, երբ որ որովայնում ջուրք արդեն լցված, փորը մեծացավ, իսկ այ դա արդեն տերմինալ ստադիան է, հասկացաք, մենք այն առաջի ստադիաներում, որովհետև մենք հայերս եւ չգիտեմ միգուցե այլ երկրներ չունենք մշակույթ մշտական բժիշկի մոտ գնալ պրով զննումների, մշակույթը ֆինանսական հնարավորություններից է գալիս, տիկին Մանուկյան, մենք անընդհատ դրանից խոսում ենք, դուք ինքներդ եք հասկանում հիվանդին ամենօր տեսնելով, որ յուրաքանչյուր մարդու համար իհարկե ամբողջ աշխարհում է դա այդպես, բայց մենք չունենք հնարավորություն, շատերը չունեն իրենց թույլ տալու այդ 6 ամիսը 1 ստուգման աշխատանքներ։ Ես իրայդ մի քանի անգամ գնաց է Երևան եկել եմ, ամեն մեր բուժումը, ամեն մեր էստարկալը, ամեն մեր կատիլայինը, մեր 5 օր պարգելու համար այդ մարդիկ անձամբ, ես իմ աշկովս տեսել եմ, 500-ից 600 000, 10 միլիոնից ավել ես իմ աշկովս տեսել եմ, այդ կան տվել են, ըդի կարանտա է ունեցել մեր երկամսվա իրան որոշ ապրելու տան, իրան տղեն երեխա տղա աշխատ է ճամպել է իրան, որը 5 տարի բան էր է, համի էլ հիվիճակի չեն, ծասեմ քանվել են բանկերի տակը, գճանկան հնարավոր չէ, խոսալ նույնիսկ չի կրնա հետ մեր, 5 միլիոն պետություն է տվել, ես եղել եմ աղջկա հետ ամեն տեղ գնացել եմ, բանկերին դիմել ենք, եթե հասցնեն հրգեն դիքարգ դրածի։ Եկեք անդրադառնանք այդ գումարներին, հա, դուք անընդհատ հուզում եք, ես ձեզ նայում եմ, ինքս եմ հուզվում արդեն ձեր հուզվելուց անկեղծ, ինչ 5 միլիոնի մասին է խոսքը, ինչքան եք արդեն ծախսել մոտավորապես, ներեղություն, որ ձեր գրպանն եմ մտնում, երևի 17 միլիոնից ավել, 17-ել հիմա է պետք, 5 միլիոնը մեզ պետությունն է տրամադրում, առողջապահության նախարարությունը դիմել եմ, ասել են, որ տալիս են, դաժանամագ եկա, որ իրանք տալիս են 5 միլիոն, ամեն փոխպատվաստման հիվանդին տալիս են 5 միլիոն, մենք 5 միլիոնը մեր տունն ենք վարկի տակ տնում, այդքանն էլ
5 միլիոն էլ ունենք։ Եվ մնում է 7 միլիոնը, որը պակասում է չհաշված անալիզներին։ Չհաշված անալիզները։ Անալիզների համար մի 2 միլիոն երևի թե կգնա։ Ինչ արդյունք են խոստանում այդ 17 միլիոնից հետո։ 100% անոց կլինի, չի՞ 100% անոց բուժում։ Եվ եկեք չմոռանանք այն մասին, որ փրկությունը կողքն է մեր վերտառությունը, բարի ուղիղ իմաստով։ Տիկին Ֆլորայի ամուսինը որդու հետ գտնում է Ռուսաստանի դաշնությունում, ինչպես արդեն հասցրեցինք մի անգամ նշել, որտեղ նրանք գումար են աշխատում մոր ֆինանսական առողջական խնդիրները հոգալու համար։ Նրա հետ մենք հեռախոսազրույց ենք ունեցել, տեսեք թե ինչ էր պատմում Հակոբը, Ֆլորայի տղան։ Համարի խնդիրը այն է, որ 4-5 տարի իմացել ենք, որ այս խնդիր կա, լիարդի ցերոզ ունի, իրա միայն բուժումը վիրահատությունն է։ Մենք վիրահատության համար, որ հետաքրքրվեցինք, պետությունը ասա, որ 5 միլիոն դրամ իրանք փոխանցեն, 12 միլիոն դրամ էլ մենք մեր բուժերով պիտի վճարենք հիվանդանոցին, որ վիրահատությունը անեն։ Բժիշկներն ով ասեցին, դոնոր է հարկավոր։ Ես էլ հայրս է բոլոր անալիզները գնացինք տալու, նեցա որ մեր ոչ մեկինս չեղա, մենակ քույրիկին եղա։ Այդ մեկը լավ եղավել, որ քույրիկը կարանում է դոնոր։ Եթե հիմա դոնոր ճարելը շատ մեծ խնդիր է։ Քուրս էլ ռազմական կյանքը դրել, նա 33 տարեկան աղջիկ է, ռազմամայ կողն է, այն է որ կարանա մամային օգնել, մաման հիմա այն վատ վիճակում է, որ ինքերան չի կարանա Հուսեյնա գնա քուրին է կարող օգնելով տանի։ Ես եղել եմ որ տարիներով չեմ եկի Հայաստան, որ աշխատեմ մի քիչ երկու ոպեկ վաստակեմ մարիգի դերերը կարանա առնեմ։ Բժշկական կենտրոնի ծախսերը շատ ահավոր ծախսեր են։ Սրանից մի ամիս առաջ միայն 10 օրվա համար մեծ գումարներ ենք ծախսել, մոտ 650,000 հիվանդանոցի ծախսն ահել է, այնտեղ դեղորակներ են կարել 1 միլիոն դրամ, 10 օրվա ընթացքում մենք 1 միլիոն դրամ մենակ դեղերի եւ հիվանդանոցի փողին ենք տվել։ Ահա որ վարկեր ենք վերցնում, տոկոսները փակում ենք, ինչով մեծ քանակությամբ վարկեր ունենք փակելու բանկերին։ Մոտ երևի մեջ 4-5 միլիոն դրամ էլ վարկ ունենք։ Դրսում աշխատում ենք, միայն կարում ենք դեղերի փողերը հասցնել։ Միայն երանգս են դեր որ մայրիկիս առողջությունը ինձ համար միակ երազանքս է։ Հարգելի հերոստատիտով, վերջում խոսքս իհարկե ձեզ եմ ուզում ուղել, բայց մինչ այդ ձեզ ուժեմ, մեծ ուժեմ ցանկանում, որպեսզի կարողանաք պայքարել։ Ես ուրախ եմ, որ դուք գտել եք ընտանիքի մեջ այդ համերաշխությունը։ Միևնույն ժամանակ ձեզ խնդրում եմ լսել նաև այն բոլոր մասնագետներին, ովքեր փորձելու են իրենց ունակություններով մասնագիտական ձեր մայրիկին կյանք վերադարձնել։ Եվ հեռուստադիտողին խնդրանքս վերջում մնում է մեկը. Եթե դուք հնարավորություն ունեք աջակցելու, ապա մեր պաշտոնական կայքի միջոցով կարող եք անմիջապես առցանց նվիրատվություն կատարել, և հիշեցնեմ, յուրաքանչյուր լուման տնորինելու է Տիկին Ֆլորայի ընտանիքը նրա առողջական խնդիրներին լուծում տալու համար, կամ ընթացքը կազմակերպելու։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսությամբ։